Պարոն Փաշինյան, պատերազմում պարտված եւ կապիտուլյացիոն փաստաթուղթ ստորագրած վարչապետ եք, ով փաստացի դարձել է ձախողման, թուլության եւ նվաստացման խորհրդանիշ։ Եվ սա այլևս հանրության ձեր կողմից շեշտադրվող ժողովրդի միստվար զանգվածի կարծիքը եւ համոզմունքն է։ Դուք զոհերի մեծ քանակով արդարացրել եք հողերի հանձնումը, հիմնավորել պարտությունը, համազգային սրքի աղբյուր եք դարձել, արմատավորել եք պարտության հոգեբանություն եւ փորձելով կանխել ենթադրվող բոլոր քաղաքացիական ըմբոստությունները, ձեր ստորագրած կապիտուլյացիոն փաստաթուղթը հիմնավորում եք էլի զոհեր եք ուզում հարցական փաստարկով, իբրև ավելի շատ զոհերից խուսափելու պատճառաբանություն։ Հիմա, եթե դուք ինքներդ ձեզ համարում եք պարտություն կրած վարչապետ, ինչի մասին դուք բարձրաձայնել եք, ըստ էության նաև ընդունելով, որ այո, պարտվել ենք, ապա տրամաբանորեն պարտավոր եք ուղղակի արագ հեռանալ առաջին հերթին, բնականաբար հայրենասիրական նկարտումներից ելնելով եւ չթողնելով, որպիսի մի ամբողջ ժողովրդի մեջ արմատավորվի պարտվողի հոգեկերտվածքը։ Եթե չեք համարում ձեզ պարտության սիմվոլ եւ վստահ եք ինքներդ ձեր եւ ձեր քաղաքական ուժի լեգիտիմության վրա, ապա ինչու չեք ի կատարածում Հայաստանի Հանրապետության, իդեպ նաեւ Սփյուռքի միստվար հատվածի արդարացի պահանջը հեռանալու, տալու հնարավորություն ժամանակավոր վարչապետ ընտրելու, կառավարություն ձևավորելու, հետո ավելի մեղմ հանգամանքներում կրկին արտահերտ ընտրությունների միջոցով ապացուցելու ժողովրդի կողմից ձեր քաղաքական ուժի, քաղաքական ասպարեզում մնալու իրավունքը, վերականգնելով լեգիտիմությունը։ Սա աթոռը պահելու խնդիր է արդյոք, օրինական պատասխանատվության ենթարկելու մտավախություն, թե այլ պատճառներ կան։ Մինչ հիմա այնինչ մեկնաբանել եք պարբերաբար ձեր հարցազրույցներով կամ լայվերի միջոցով, ըստ էության չեն գողացրել քաղաքացիների ձեր իսկ կողմից շեշտվող ժողովրդի միստվար հատվածի մտայնությունները եւ չեն մեղմացրել նրանց բարկությունը։ Արդեն պատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ հարցի համար։ Օրինակ շատերը համարում են կամ ասում են, որ այդքան էլ քաղաքականապես հերատես չէր եւ հերատես չի, որ ես հրապարակային եւ աներկբա տեղի ունեցածի ամբողջ պատասխանատվությունը, այդ թվում ձեր ասած պատասխանատվությունը վերցրել եմ իմ վրա, բայց ես կարծում եմ, որ դա ճիշտ եւ պատասխանատու մոտեցում է եւ ես այդ ամբողջ պատասխանատվությունը վերցրել եմ ինձ վրա, որպեսզի Հայաստանի Հանրապետության քաղաքացին կամ իրեն պարտված չզգա, կամ հնարավորինս քիչ պարտված զգա։ Սա առաջինը։ Արդյոք պետք է սրան հետևի քաղաքական պատասխանատվություն, եւ արդյոք պետք է հետևի պատասխանատվություն, քաղաքական պատասխանատվություն։ Այո, ես արդեն անդրադարձա եւ ասացի, որ այդ պատասխանատվությունը պիտի հետևի, և այդ պատասխանատվության իրավատերը այն սուբյեկտն է, ով ինձ դրել է այսօրվա կարգավիճակում։ Խոսքը Հայաստանի Հանրապետության ժողովրդի մասին է, որովհետև շատ կարևոր է, որ ինչպես արդեն այսօր այս ամբյոնից բազմից ասել եմ, որ ես ինձ հաշիվ եմ տալիս, որ չպիտի անեմ այնպիսի գործողություն, որ Հայաստանի, որի արդյունքում Հայաստանի Հանրապետության քաղաքացին որպես իշխանության միակ եւ բացառիկ տեր եւ տնորեն իրեն պարտված զգա։ Ձեր հարցի մյուս երանգներին նախկին հարցերին պատասխան անդրադարձա, իսկ մյուս հատված ուղղակի ձեր կարծիքներն էին, որոնք արդեն արտահայտվեցին։ Շնորհակալություն։ Արձագանք։ Չի միացվել, հա։ Շնորհակալություն։
Պարոն Փաշինյան, երբ դուք բարբերաբար շեշտադրում եք, որ դա ձեր կարծիքներն էին եւ ժողովրդի կարծիքը փաստացի պետք է ըստ էության նաեւ ամբողջականության մեջ դիտարկել որպես պահանջ վարչապետի աթոռից հրաժարականի, ես պետք է ասեմ, որ այդ ժողովուրդը նաեւ այստեղ է, այդ ժողովուրդը ազգային ժողովի բակում է, այդ ժողովուրդը հրապարակում է, այդ ժողովուրդը փողոցներում է, բոլոր այն տեղերում է, որտեղից հնչեցվում է պահանջը հրաժարականի։ Եվ երբ շեշտադրում եք, որ ժողովուրդը պետք է պահանջի, ուղղակի այստեղ ինքները ձեզ հակասում եք, այդ ո՞ր ժողովուրդն է պահանջում։ Եվ եթե փաստացի կա նաև նպատակ թուլացնելու այս առումով, ձգձգելով հրաժարականը պետական ինստիտուտները, կարծում եմ դա ձեր կողմից առնվազն պատասխանատու քայլ չէ, եւ նաև շատ ակնհայտ է, որ վերջին շրջանում հատկապես ձեր վարած քաղաքականությունը ընդհանրապես չի բխել Հայաստանի Հանրապետության եւ նրա քաղաքացիների, նորից եմ կրկնում, ծանրակշիռ հատվածի շահերից, պետությունը բսկտված է, պետությունը մաշված է եւ ետ է գցվել անորոշ ժամկետով։ Եվ քանի որ դուք հասցրել եք այնքան, ինչքան որ հասցրել եք, ինչպես որ դուք շեշտեցիք այդ ամբյոնից, կարծում եմ, որ փաստացի երկիրը նաեւ այս վիճակին հասնելով հանդերձ, դուք ուղղակի ի վիճակի չեք շարունակել պաշտոնավարումը, ղեկավարումը նոր ու համակարգված մոբիլիզացիայով։ Այստեղից հետևություն, պարոն Փաշինյան, որ դուք րոպե առաջ պետք է հրաժարական տաք։ Շնորհակալություն։ Դուք ասցիք ծանրակշիռ հատված, քաղաքացիների ծանրակշիռ հատված, օրինակ 3%-ն էլ է քաղաքացիների ծանրակշիռ հատված, 5%-ն էլ է քաղաքացիների ծանրակշիռ հատված, եւ ընդհանրապես քաղաքացիների ոչ ծանրակշիռ հատված գոյություն չունի։ Մի մարդն էլ է քաղաքացիների ծանրակշիռ հատված, եւ դրա համար մարդու իրավունքները դրված են ընդհանրապես մեր այսօրվա պետության օրենքի գերակայությունը, եւ մարդու իրավունքները դրված են մեր այսօրվա պետության իրավական փիլիսոփայության հիմքում։ Ծանրակշռության մասին խոսք չի, իհարկե հրապարակում գտնվող քաղաքացիներն էլ են ծանրակշիռ հատված, բայց հրապարակում չգտնվող քաղաքացիներն էլ են ծանրակշիռ հատված, եւ մեթոդը, թե որ ծանրակշիռ հատվածը ինչ է մտածում եւ որ ծանրակշիռ հատվածն է ավելի ծանրակշիռ զուտ իրավասուբյեկտության, քաղաքական սուբյեկտության առումով, ես դրա մասին եմ ասում։ Ես ասում եմ, որ մենք մեր աթոռներից կամ պաշտոնների չեն կարճելու, բայց մենք ժողովրդին պատկանող իշխանությունը կներեք չեն կարող հանձնել այդ պահին փողոցով պատահաբար անցնող ինչ-որ մեկին։ Սրա մասին է խոսքը։ Կամ օրինակ հարկադրանք կիրառող կազմակերպված խմբին, որը իրեն իրավունք է վերապահում մտնել ազգային ժողով, մտնել կառավարություն, էլ եմ ասում, մահափորձ անել ազգային ժողովի նախագահի դեմ։ Դու խոսում ես պետականության մասին, եթե մենք հանկարծ այդպես վարվենք, դա կլինի իրոք պետականության կործանում, մենք այդպիսի բան թույլ չենք տալու։ Շնորհակալ եմ։ Նարեկ Ղահրամանյան։